թե ֆերմերներին, թե մորթ իրականացնող մեր հայրենակիցներին, ովքեր որ զբաղվում են այս գործով, եւ ինձ թվում է մեր մարզի падգամավորները, մյուս մարզերից շահագրգիռ կողմերը, կառավարության ներկայացուցիչները քննարկումը բավարար ծավալով իրականացրել են այսօր եւ ողջամիտ առաջարկ կտան այս հարցին։ Բերեք մի քիչ համբերություն ցուցաբերենք եւ վաղը արդեն ազգային ժողովի ամբիոնից ինձ թվում է այս հարցի պատասխանը կհնչի կառավարության կողմից։ Իսկ ինչ այս հանրային քննարկումներ չեր եղել, կապված պանդանոցների հետ գյուղացիներին առաջարկ չեր եղել կամ չեն լսել միջև այսօր ոսենց խնդիր առաջացավ։ Ես միայն կարող եմ մեր մասով ասել, որ մարզպետարանում նման քննարկումներ տեղի չեն ունեցել։ Իսկ ինչու՞։ Չեմ կարող ասել, մեր մոտ օրինակ մարզպետան նման քննարկում չի եղել, պատճառը չեմ կարող ասել ինչն է։ Պարոն Սարգսյան, նոր մարզչականված բոլոր հարցերը քննարկվել են այս։ Ինձ թվում է այո, որովհետև բավականին հարցեր իր մոտ գրի առաջներ մեր պատգամավորներից մեկը, ինքը ինձ հավաստիացրեց, որ բոլոր հարցերը հնչեցրել է եւ փորձել է պատասխաններ ստանալ, որը որ ինձ թվում է կառավարությունը հաշվի առնի։ Ես կարծում եմ կառավարությունը կհաջողվի ամեն ինչ անել գյուղացիների սրտում։ Դե գիտեք ոնց, եթե ինչ որտեղ օրենք է գործելու, եթե ինչ որտեղ սահմանափակումներ են գործելու, ինձ չի թվում, որ բոլորի սրտով հնարավոր է հարցի լուծում տալ։ Ամեն դեպքում ինչ էլ լինի, սահմանափակումներ են լինելու, պետք է ապահովենք մեր քաղաքացիների մաքուր եւ անվտանգ մսամթերք օգտագործելու իրավունքը եւ փորձենք խուսափենք ինչ որ համաճարակներից կամ թունավորման դեպքերից։ Հարցի ճիշտ լուծումը, որ բոլորին հասանելի լոգիստիկ առումով բոլորին հասանելի սպանդանոցներ ունենանք համայնքներին մոտ գտնվող, եւ որ թե տեղափոխման հարցերով, թե այլ հարմարություն անհարմարություններով մենք մեր ֆերմերներին որևէ խոչընդոտ չհանդիսանանք։ Ես չէի ասի բոլոր համայնքներում, բայց վերցվեր ինչ որ X քանակությամբ համայնքներ եւ նրանց համար լիներ գոնե միջին չափերի սպանդանոցներ, որ ստիպված չլինեին։ Օրինակ ես մեր մարզի մասշտաբներով կարող եմ ասել, Զանգակատնից մինչեւ Մասիսի սպանդանոց, չնայած որ ինքը իր չափերով շատ խոշոր է, կարող է սպասարկել նույնիսկ ամբողջ մարզը, բայց այդ անհարմարությունը զուտ հեռավորության առումով, որ գոյություն ունի մեր մարզում, Զանգակատնից մինչև Մասիս տեղափոխելը, ես էլ եմ գտնում, որ մեր ֆերմերների, մեր գյուղացիների համար անհարմարություն է ստեղծում։ Այո։ Կա մասնավոր սպանդանոց, որը գործում է միայն կոնկրետ ֆերմերի համար, իր համար։ Ոնց որ նոր առաջարկվում էր նման տարբերակ, որ խոշոր ֆերմերները կարողանան իրենց ֆերմային կից կազմակերպեն սպանդանոց։ Այդպիսին մեկ օրինակ մենք ունենք մարզում։ Ֆերմերները հիմնականում խոսում էին վճարվելի գումարների մասին, հիմնական խնդիրը դա էր։ Ասում են հիմա կամ ձրի են մորթում, կամ ավելի քիչ գումարով քան առաջարկվում են։ Պատգամավորը խոսում էր պետական սուբսիդիայի մասին, սուբսիդիան այս մասով է լինելու։ Չգիտեմ ինչ սուբսիդիայի մասին է խոսքը, բայց որքանով ես հասկացա, սուբսիդիա լինելու է նոր սպանդանոցներ կառուցելու համար, նման առաջարկ է եղել մեր պատգամավորի կողմից, եւ ինչքանով հասկացա, ողջունվել է այս մոտեցումը, այս առաջարկը, եւ եթե կառավարությունը ընդառաջ քայլ անի, մենք էլ ենք ողջունում եւ պատրաստ ենք բոլորին աջակցել, թե փաստաթղթերի մարզպետանի հետ կապված ցանկացած հարցով աջակցել, որպեսզի նրանք կարողանան շատ արագ կազմակերպեն նոր սպանդանոցների շինարարությունը եւ շարգործումը։ Իսկ սպանդանոցում մորթ անելու համար գյուղացիները ամեն դեպքում ստիպված կլինեն գումարել։ Քանի որ, այո, ինձ այդպես է թվում, քանի որ ծառայություն է մատուցվում, դրա համար մարդիկ աշխատում են եւ աշխատավարձ են ստանում, պետք է բնականաբար դա վարձատրվի։ Իսկ հնարավոր կլինի այն դարմերակը, որ գյուղացին ինքը ընդմի ուզում է մորթանել սպանդանոցում, թե անհատ մորթողի մոտ է ընդանում։ Ամեն դեպքում վերջնական սպառման համար կառավարությունը իր որոշման մեջ հստակ ֆիքսել է, որ սպանդանոցային մորթ պետք է եղած լինի։ Դա կլինի մինի սպանդանոցում, դա կլինի կոնկրետ ֆերմերի կառուցած սպանդանոցում, թե մեծ սպանդանոցում, բայց պետք է լինի սպանդանոցային մոտ։ Այսինքն սեփական սպանդանոցները նույնպես հաշվի մեջ են։ Այո, եթե կա որակավորում ունեցող մասնագետ, ով ստուգելու է մսի անվտանգությունը եւ որից հետո նոր մորթը իրականացվելու է։
Արս Արաքսյան, այնպիսի տպավորություն է, որ բազմաթիվ որոշումներ կա կառավարության կողմից, որ ընդունվում է, դրանից հետո առաջանում է նմանատիպ խնդիրներ, հա, հենց մեկը օրինակ վերեմ էս անասնաբույծերի հետ կապված։ Ինչու է այսպես ստացվում։ Ես նորից եմ կրկնում, ցանկացած օրենք, ցանկացած որոշում էլ միանշանակ չի ընդունվում մեր քաղաքացիների մի ստվար զանգվածի կողմից կամ մի որոշ մասի կողմից։ Նույնը եղավ թե մեքենաների մաքսաձերծման հարցում, նույնը վաղը կարող է լինել։ Մեկ այլ, այո, բոլոր խստացումները եւ մարդկանց սենց ասած ազատությունների սահմանափակումներն էլ բերում են նման դժգոհությունների։ Դժգոհությունը մի կողմից արդարացված է, քանի որ ինչպես հատկապես դուք նշեցիք, ձեր մարզում համապատասխան քննարկումներ չի եղել, դրա հետևանքով մարդկանց մոտ բազմաթիվ հարցեր են առաջացել, օրենքը ընդունվել, իրենք փաստի առաջ են կանգնել։ Կներեք, ավելացնելու որևէ բան այս պայդրություն այլևս չունեմ։ Շնորհակալություն։ Քաղաքացիները պնդում են նաև, որ նախկին իշխանության ծրագրերը այս իշխանությունն է կյանքի կոչում, մասնավորապես այս ծրագիրը, նաև եթե վաղը ճյուղացիների համար հարմար պատասխան չդրվի, քայլերի պատրաստություն դիմել որպես մարսպետ։ Գիտեք ինչ, եթե ընդունված տարբերակ է աշխարհում, որ հարմար են գտել նման կերպով վարվել եւ սպանդանոցային մորթի անցնել, մենք էլ այս աշխարից առանձնացրած կտրված երկիր չենք ապրում եւ մենք նույնպես պետք է գնանք այդ տարբերակին։ Վաղ թե ուշ այս տարբերակին մենք պետք է գնանք եւ մեր քաղաքացիների դժգոհություններն էլ պետք է ականջալուր լինենք, հասկանանք որքանով են նրանք արդարացի, իրենց բողոքը բարձրացնելիս, եւ փորձենք այդ բողոքին համապատասխան լուծումներ գտնել։